2010 ինձ համար եղավ շատ իսկապես ստեղծագործական աշխատանքային լեցուն տարի եղավ, այլ ես 2 օր առաջ եմ վերադարձել Միացյալ Նահանգներից, ուր մեկնել էի հյուրախաղերի 70-ականների Երևանը մեր մեծ օրկեստրով. Մենք հանդես եկանք Լոս Անջելեսում 2 համերգով, հրաշալի համերգներ էին։ Ամբողջ տարվա ընթացքում թե փորձնական շրջան, թե երգերի ձայնագրություններ, թե տեսահոլովակների ձայնագրություններ, նկարահանումներ և թե էլի հյուրախաղեր եղան։ Կարծում եմ, այս 2010-ն էլ անցավ բուրըն տարիների շարքը։ Նոր տարի մեր տները այցերի, բնականաբար երգը գրելիս անպայման պատկերացնում ես այն մարդուն, որը պետք է երգի, եւ ինձ մոտ սկզբում երգերը գրեցի Նոր տարվա, ու հետո լսեցի իր ձայնը, քանի որ պրոյեկտը այդպիսին էր, Նոր տարվա, եւ պետք է երգեր, պետք է լինեին այնպիսի երգեր, որոնք որ լսելու էին սերունդներ, նման մեծ պատասխանատվությունը բնականաբար կարող էր վստահվել միայն իրեն, ես ինքս դա չէի կարողանել, որովհետեւ նա հարգված եւ սիրված է բոլոր սերունդների կողմից, եւ այդ պատճառով բոլորս երբ լսում ենք երգը, մենք ամբողջ աշխատանքային անձնակազմը, վատահական ուղակի մարդիկ, ովքեր լսում են, միանգամից շատ մեծ բարություն եւ ջերմություն է առաջանում։ Շատ ողջունում եմ Սուզան Մարկարյանի նոր ձայնասկավառակը, համարում եմ, որ այս տարվա ամենապոզիտիվ նախագիծն է հայկական շոու բիզնեսում, որովհետեւ իրոք շատ դրական, այսպես լիսկերով է լսված այս երեկոն ու առասարակ այն նախագիծը, որ իրականացել է Սիրուշոն եւ Սուզան Մարկարյանը, կարծում սրա կարևորություն շատ վաղուց արդեն կար, ու ուրախ եմ, որ ինչպես նշեց Սուզան Մարկարյանը, որ եվրոպական այսպես քրիսմասյան երգերին փոխանելու եկան արդեն հայկականը։ Ես շատ եմ սիրում Սիրուշոյի երաժշտությունը, ոչ որպես դուստր երաժշտություն, իսկապես որպես երաժշտություն, եւ հատկապես այս ալբոմը երկեր կան, որ անկեղծ պետք է խոստովանեմ, արդեն 3-4 օր է, որ կա լսում, երկեր կան մեջը մի քանի երկեր, որ կարող եմ ուղղակի անընդ մեջ լսել, ու զգացողությունս ինչպես կարող է լինել, եթե իմ 2 հարազատ մարդիկ, այսինքն գրված սիրելի դուստրս երաժշտությունը եւ կնոջս հրաշալի ձայնը։ Հուսով եմ, որ այս երգերը, որոնք ձայնասկավառակում են եւ նոր դարման բնորոշ բոլոր այդ բարությունը ամբողջ որ զգում ենք, հավատում ենք, որոշ չափով իրականություն կլինի։ Կարծում եմ, այս ձայնասկավառակը Սուզան Մարկարյանին տարել է, եթե ոչ 10, ապա 15 տարի հետ, եւ շատ երիտասարդացրել է նրան, եւ ես եւս մեկ անգամ համոզվում եմ, որ մարդ հոգով երբ երիտասարդ արինում, դա է կարևոր։ Սա երևի թե նոր տարվա ամենաառաջինը վերնա հայ ազգին, որտեղ Սուզան Մարկարյանը տարիների ընթացքում միշտ եղել է սիրված եւ սպասված բոլոր սերունդների կողմից։ Այցելի